Երբ որ առաջին քայլերը անում են գիտության մեջ, հիմնականում դա ավագ սերնդի խորհրդով ու ուղղվածության ներդրումով էր։ Գիտաշխատողները 10-20 տարի առաջ գիտության դուռը բացելիս չունեին կարևոր հարցի պատասխանը. ինչպես հաջողել։ Մի կողմում գիտնականներն էին կեսդարյա կենսագրությամբ չնչին աշխատավարձով, մյուս կողմից միջավայրի բացակայությունն ու հնամաշ գիտասարքերը։ Հետո եկավ մի փուլ, որ գիտության կոմիտեն տվեց հնարավորություն նոր գաղափարների, սակայն ավելի շատ այս երիտասարդ սերունդը, անգամ իջին սերունդը ուներ խնդիր իր մտքերը կամ իր համագործակցությունը ռեալիզացնելու։ Հնարավորությունների մեկնարկը դրամաշնորհներն էին գիտության ֆինանսավորման շեշտակի ավելացումը։ 2020-ից սկսած բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի շուրջ 3 տասնյակ և ավելի դրամաշնորհային ծրագրերը գիտական համայնքում մտցրեց նոր դրամաբանություն։ Առաջարկել մրցունակ գաղափար, ստանալ ֆինանսավորում, ունենալ նոր ենթակառուցվածք, կատարել հետազոտություն, արդյունքները դուրս բերել համաշխարհային գիտություն։ Ֆինանսների տրամադրումից 4 տարի անց գիտնական Կաները խոսում են ոչ միայն արդյունքներից, այլև նվաճումներից։ 23 թվի մասին շատ կարելի է խոսել, որովհետև իրականում կատարվեց աշխատանք, որը տարիների ընթացքում կարելի ասել աննախադեպ էր։ Ռոբերտ Հակոբյանը ասում է, մոլեկուլի կառուցվածքի ուսումնասիրման կենտրոնում ստեղծման օրից նման ծավալի գիտասարքերի ձեռքբերում նորոգում չի եղել։ Գիտության գծով փոխտնօրենի խոսքով այսպիսի ձեռքբերումները գիտության փոփոխվող տրամաբանության մի մասն են միայն։ Նշում է, պատկերացրեք համակարգ, որը 30 տարի չի սնվել, կար մեծ բաց և նոր իրականություն։ 30 տարի եղել են սարքեր, որ մեր քիմիական հանրությունը երազել է ունենալ, լավագույն դեպքում համագործակցության շնորհիվ արտասահմանում այդ ամենը այդ բացը լրացվել, հատագույն դեպքում պարզապես հետազոտությունը տես կիսատա մնացել, որը չի լրացվել։ Խնդիրներ իհարկե կան, գիտնականները ասում են, հնարավոր է լուծել, պարզապես մեխանիզմներ են պետք։ Առաջնայինը հմուտ կադրերի բացակայությունն է։ 30 տարի կադրերի ճնշող մեծամասնությունը պարզապես արտագաղթել է հաջողել արտերկրում, իսկ նոր սերունդը արդեն տեսնում է իրական գիտական միջավայր։ Գիտական կենտրոններում, բուհերում և ոչ միայն սարքերի ձեռքբերման համար կառավարությունը ընդհանուր առմամբ հատկացրել է 6.2 միլիարդ դրամ։ Օրինակ, նախկինում չունենք երիտասարդներին ընդգրկելու մեծ հնարավորություններ, իսկ հիմա անգամ բակալավրի ուսանողներ։ Ինչու՞ չէ ասեմ, որ մեզ մոտ նաև աշակերտներ ունենք, որ խմբի աշխատանքին, գործունեությանը, իրենց փորձարարական ամեն ինչին տիրապետում են, և ես վստահ կարող եմ ասել, որ 1 տարի հետո, 2 տարի հետո ես ուսանող քիմիկոս կունենամ։ Վերջին 1 տարում մոլեկուլի կառուցվածքի ուսումնասիրման կենտրոնը բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ ձեռք է բերել 2 միլիոն եվրոյի գիտասարք։ Նաև ունեն երկար տարիներ քիմիկոսների համար երազանք դարձած մաս սպեկտրոմետրիա։ 600,000 եվրո արժողությամբ ռենգեն կառուցվածքային անալիզի սարքը ևս նորեն ձեռք բերել։ Միջավայրը բոլորի համար է։ Դպրոցներից, համալսարաններից գալիս են մասնակցում հետազոտություններին, մեկնարկից մինչև վերջնական արդյունք։ Վահե Դավթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։